Դատարանը ընդ որոշում կայացրեց 2-1 ամիս ժամկետով պարոն Չարչյանին կալանավորելու վերաբերյալ։ Դատարանը արձանագրել է ինչպես կալանավորման պայման հիմնավոր կասկածի առկայությունը, այնպես էլ կալանավորման հիմքերի, մասնավորապես քննությանը խոչընդոտելու հիմքի համատեքստում գտել է, որ ռիսկը բարձր է։ Մենք արդեն իսկ ծանոթացանք դատական ակտին, միանշանակ այն բողոքարկելու են, գտնում ենք, որ դատարանի որոշումը ոչ իրավաչափ է, անհիմն որոշում է։ Եվ փաստացի եւս մեկական ընդգծված այն հանգամանքը, որ պարոն Չարչյանի նկատմամբ իրականացումը բացառապես քաղաքական հետապնդում, մենք դա պնդել ենք բազմիցս դատական իստի ժամանակ, նույնպես ներկայացրել ենք բազմաթիվ փաստարկներ այն մասին, որ այստեղ առհասարակ օրինական մեղադրանքի մասին չեն կարող խոսել, քանի որ ի սկզբանե քրեական վարույթը անգամ հարուցվել է ոչ իրավաչափ հիմունքների հիման վրա։ Ես կփորձեմ ավելի սենց մասնավորեցված ներկայացնել, որպեսզի խնդիրը հասկանաք։ Ուրեմն ի սկզբանե քրեական գործ հարուցելու, այսպես ասած, չակերտների մեջ օրինական առիթ է հանդիսացել Բաղրամյան 26 Telegram-յան ալիքով հրապարակված տեսաձայնագրությունը։ Մենք բազմիցս նշել ենք, որ քրեական գործ հարուցելու օրինական առիթ կարող է հանդիսանալ բացահայտված աղբյուրից ձեռք բերված տեղեկատվությունը։ Տվյալ դեպքում անգամ ձերբակալման իրավաչապության հարցի քննարկման շրջանակներում դատարանը երբ որ արձանագրեց, որ արկա չէ հիմնավոր կասկածը, շեշտը հենց դրել է նրա վրա, որ ներկայացված Բաղրամյան 26 ալիքի կոմիս ձայնագրությունը ինքը անհայտ աղբյուրի կոմից տրամադրված ձայնագրությունը, ինչը հավասարազոր է անոնիմ հաղորդմանը։ Իսկ քրեական դատավարության տեսությունից բոլորս գիտենք, որ անոնիմ հաղորդումը երբեք որպես քրեական գործ հարուցելու օրինական առիթ չի կարող հանդիսանալ։ Իսկ անկախ դիտորդի այդ տարածքը ես ավարտեմ, էլի, հետևաբար եթե մենք այստեղ գործ ունենք արդեն իսկ ոչ իրավաչափ վարույթի հետ, հետևաբար այդ վարույթի շրջանակներում ձեռք բերված յուրաքանչյուր փաստական տվյալ, կլինի դա ցուցմունք, կլինի դա զննության արձանագրություն, յուրաքանչյուր դատավարական փաստաթուղթ, ինքը արդեն իսկ անթույլատրելի է։ Հետևաբար այն փաստական տվյալները, որը որ դատարանը գնահատել է եւ դրանով իսկ հաստատել է հիմնավոր կասկածի առկայությունը, արդեն իսկ ուղղակի իրավաբանությունից դուրս դատողություններ է։ Դուք հասկանում եք, մենք գործ ունենք անթույլատրելի փաստական տվյալների հետ։ Նման պայմաններում դատարանը չէր կարող հաստատել հիմնավոր կասկածի առկայությունը։ Բացի դրանից, պայմանականորեն ընդունենք, որ լավ, այդ փաստական տվյալները թույլատրել են այն ցուցմունքները, որոնք որ ներկայացրել է վարորդ իրականացնող մարմինը, որով իբրև թե հիմնավորվում էր հիմնավոր կասկածը, հակառակը ժողովուրդ այդ ցուցմունքներով ավելի շատ հերկվում էր հիմնավոր կասկածը, մասնավորապես զուտ չխորանալով ցուցմունքների բովանդակության մեջ, զուտ ելնելով նախաքննության գաղտնիքից, բայց այդ փաստական տվյալները վկայում են հենց հակառակի մասին։ Եվ նաև այդ փաստական տվյալների վրա հղում կատարելով մենք նաև հարցն ենք քննարկում քննությանը խոչընդոտելու համատեքստում։ Ուրեմն տեսեք, ասում են այս վկաների եւ այլ վկաների վրա պարոն Չարչյանը մնալով ազատության մեջ ազդեցություն կգործադրի։ Մենք ասում ենք, եթե այս վկաները մեր համար արդեն իսկ տվել են ցանկալի ցուցմունքներ, ըստ էության պաշտպանողական բնույթի հերկող մեղադրանքը, տրամաբանությունը որն է այդ անձանց վրա ազդեցություն գործադրելու։ Բացի դրանից դուք բոլորը տականատես եղեք, երեք մամուլում հրապարակվեց տեսաձայնագրությունը ամբողջ ծավալով, և այդտեղ արկա ձևակերպումները պարոն Չարչյանի կոմից տրված, մասնավորապես ամենավերջում, որ անկախ այն հանգամանքից, թե աշխատակիցները ինչ ընտրություն կկատարեն, ում օգտին կքվեարկեն, ռեպրեսիա չի լինելու, բառացի եմ ասում, որևէ բացասական հետևանք չի լինելու։ Արդյոք այս բառակապակցության մեջ, արդեն իսկ այդ հայտարարության մեջ մենք կարող ենք փաստել, որ կա հարկադրանք։ Եթե մինչ պահանջ բառը օգտագործում է հորդոր բառը, խնդրանք բառը, օգտագործում է եւ խոսքը գնում է քաղաքացիական պարկի դրսևորման մասին, այս ամբողջը մենք պետք է գնահատենք ոչ թե մի բառի շրջանակներում, առանձին պետք է վերցնենք, գնահատենք եւ հետագայում եւ նաեւ պետք է գնահատենք դրա այդ ամեն ինչը համակցությամբ։ Պարոն
Մենք ամեն դեպքում գնահատում ենք, ինչպես ես արդեն նշեցի, որոշումը ոչ իրավաչափ, այս որոշումը առհասարակ որևէ աղերս չունի իրավաբանության հետ, օրենքով սահմանված է 5 օրյա ժամկետ դատականակտը բողոքարկելու, մենք միանգամից ձեռնամուխ ենք լինելու այն բողոքարկելու։ Բան չարչանը չի եկել, ճիշտ եմ հասկանում։ Բան չարչանը չի եկել, վերջինս ունի որոշակի առողջական խնդիրներ, մենք դեռ վերջինս հետ չենք կապվել։ Չենք կապվել, կկապվենք, կպարզենք, հետևյալը կասեմ, հա, հարգելի գործընկերներ, ես կարծում եմ Հայաստանի Հանրապետությունը կմտնի երևի պատմության մեջ, որ ունենալով նման անվանի բժիշկ, որով կարելի է հպարտանալ թե որպես հասարակություն, թե որպես պարզապես էլի ունենալ նման մասնագետի, Հայաստանի Հանրապետության պարզապես իշխանությունների պատվերով նման մարդիկ կալանավորվում են։ Հասկանում եք, պարոն Չարչյանը 2 օր է ազատության մեջ էր, ուներ բոլոր հնարավորությունները, եթե ինչ-որ մեկին պետք է խոչընդոտել, էլ հլը չասեմ, քննիչը գտնում էր, որ պետք է թաքնվերել, կարող էր այդ բոլոր գործողությունները կատարել, որտեղ հլը սկզբնական շրջանում նույնիսկ անձեռմխելիություն ուներ։ Մի հետարքիր բան էլ ասեմ, դատարանը որոշումը հրապարակեց 3:21:00-ին։ Հեռացավ խորհրդակցական սենյակ 3 գիշերը 12-ին։ Դա պատկերացրեք, եթե մարդը ունի խոչընդոտելու ցանկություն կամ քվճռականություն, դատարանը 9 ժամից ավել տենց ուրեմն գրում է որոշում, բայց գիտեք, պետք է հրատապ մի բան անի, որտեղ մարդը կարող է խոչընդոտի։ Ես կասեմ հետևյալը, սա աբսուրդ է։ Ու պատահական չի, որ աբսուրդների արդեն վերջին մի քանի ամսվա ընթացքում հեղինակ լինում է դիկին Արմինե Մելիքսեցյանը։ Դատավոր, որը դատավորի կարգավիճակի հետ առնչություն չունի։ Ի վերջո հիշեցնեմ, որ Արմինե Մելիքսեցյանն էր, որ գտնում էր, որ Գագիկ Սողոմոնյան ֆեյքը, օրինակ Սաղաթելյան Արանը, որը վերաքննիչ քրեական դատարանը այն աստիճան բեկանեց, որ ուղղակի ցույց տվեց, որ դա իրավունքի հետ առնչություն չունի։ Մենք խոսում ենք հենց նման գործողություններ իրականացրած դատավորի հետ։ Հիշեցնեմ մի բան, այս փուլում մակագրումները կատարվում են դատարանի նախագահի ցանկությամբ, ոչ թե էլեկտրոնային համակարգով, այլ դատարանի նախագահի ցանկությամբ։ Դատարանի նախագահը ինչի ցանկացավ, որ քննի հենց Արմինե Մելիքսեցյանը։ Պատասխանը տեսնում ենք հենց այս դատական ակտով։ Պատահականություն չէր, ես նույնիսկ ավելին կասեմ, մենք երբ իմացանք, որ Մելիքսեցյան Արմինեին է մակագրվել, իր ահաբանական համայնքի մեր բոլոր գործընկերները ասում էին, որ կալանավորումը միևնույնն է տալու է։ Ինչ էլ ուզենանք, անենք ինքը միևնույնն է կալանավորելու է։ Ուղղակի մենք, քանի որ գիտենք պրոֆեսորի հարազատների, համակիրների, գաղափարակիցների շատ մեծ քանակությունը, մենք փորձում ենք ամեն կերպ այս իրավիճակը սառը պահել, որովհետև չենք կարող ասել, ինչ անկանխատեսելի վրդովմունքի ալիք կբարձրանա։ Բայց ուղղակի մի բան թող նույն Արմինե Մելիքսեցյանը հաշվի առնի, ինքը բոլոր դեպքերում լիքը մարդկանց առողջություն ստանալու, Չարչանից առողջության, կարելի ասել առողջապահության իրավունք ստանալու ունենալուց զրկել է։ Այդ հանգամանքը նաև Էրիկա Ալեքսանյանը հենց նիստի ժամանակ ուղղակիորեն արձանագրել էր։ Ինքը հիմա այդ մարդկանց զրկեց այդ հնարավորությունից, հանուն ինչի։ Հանուն ինչի, այսինքն լավ, ինչը պետք է լինի այն մեծ արժեքը, որ Չարչանին փորձես կալանավորեն։ Այն պայմաններում, որ մարդը տալել է սրտի ստենդավորում, ունեցել է առողջական խնդիրներ, դա բոլորը իրեն հայտնի է։ Ակնհայտ էր դա։ Հլը մի հատ էլ մարդու վարկագծի տեսանկյունից 3 ժամը 4:30-ից մինչև 12:00-ը եկել ներկայացել էր դատարան ու նստած էր դատարանի առջև։ Բայց նորից եմ ասում, ստեղ իրավաբանություն չկա, հարգելի գործընկերներ։ Սա կոչվում է քաղաքական պատվերի ի կատար ածելը։ Որն էլ արվում է, մի բան էլ ասեմ ձեզ, դուք հիշում եք Մանվել Շահվերդյանը դատավոր։ Ձերբակալումը ոչ իրավաչափ ճանաչեց։ Հիմքերից մեկը նաև հիմնավոր կասկածի բացակայությունն է, այլ կերպ ասելով, որ այստեղ գործ չկա։ Բայց դուք հիշում եք նույն Մանվել Շահվերդյանի նկատմամբ պատմությունը։ Դատարանը հեռացել էր խորհրդակցական սենյակ և վերադարձել էր միայն հաջորդ օրը առավոտյան 7-ին։ Դուք ճիշտ հասկացեք, այն ինչ կատարվում է Հայաստանում այս վերջին օրերին, ողջ 3 տարվա տրամաբանության մեջ է։ Ու բոլոր դեպքերը թող մեր հայրենակիցները գիտակցեն, որ որևէ մեկը երաշխավորված չի Արմինե Մելիքսեցյանի մոտ դատական նիստ ունենալուց, մնացական Մարտիրոսյանի մոտ նիստ ունենալուց, և այդ նիստերը լինելու են։ Եվ ես կասեմ մի բան, վստահ մեր հասարակության ցանկացած մարդ, նաև լինի այս իշխանությունը, ընդդիմությունը, ցանկացած մարդ կցանկանա, որ իր գործը քննի, օրինակ, Ալեքսանդր Ազարյանը, Հովանեսյան Արմանը, Դավիթ Հարությունյանը, հաստատ կուզի, որ նման դատավոր արդարադատություն իրականացնի, բայց թող իմանան, որ Մելիքսեցյան Արմինեների ժամն է գալիս, իրենց աստղային պահն է գալիս։ Ես կարծում եմ այսքանով մի հանգամանք եւս իրականում թող իրականում դատավորը ես իսկապես էլի հույս ունեմ, որ ինքը իր խղճի հետ հանգիստ է, հատկապես նաև երեկվա
ամբողջ զայնագրությունն է տեսնելով։ Կարա մի բան ասեմ։ Մի բան կարամ ասեմ, այսօր չորեքշաբթի օր է, ես կարծում եմ ամենաուշը ուրբաթ օրը մենք կունենանք վերաքննիչվող մուտքագրված, հույս ունենք գոնե այդ ժամանակ կունենա որոշակի դատավորին բնորոշ վարկագից եւ գործի նյութերը շուտ կուղարկի վերաքննիչական դատա։ Բարոն Ալեքսանդրը մի շարունակի։ Տեսեք, ամբողջ կռիվը այստեղ քնությանը խոչընդոտելու հիմքն էր։ Ուրեմն քնությանը խոչընդոտելու հիմքը Իրանից ինչ է ենթադրում, այսինքն վկաների վրա ազդեցություն գործադրվի, որպեսզի իր համար ցանկալի ցուցմունքներ տան։ Հիմա տեսեք, կարևոր չի թե ինչ ցուցմունքներ արդեն տվել են այլ վկաները։ Մենք ունենք գործով օբյեկտիվ ապացույց։ Դա տեսաձայնագրությունն է եւ նաեւ ձայնագրությունը, որտեղ ամբողջ խոսակցության բովանդակությունը լսվում է։ Այսինքն պարոն Չարչյանը պատկերացնենք իրավիճակ, պետք է գնա այս կամ այն վկային, ասի, այ կգաս այսենց բարեր կասես, այսենց խոսքեր կասես։ Ինչու՞, ձայնագրության մեջ արդեն ամեն ինչ լսվում է։ Այսինքն արդեն հավաստիության տեսանկյունից այս կամ այն ցուցմունքը հետագայում արժանահավատ չի լինելու։ Դուք պատկերացնու՞մ եք մենք ինչի հետ գործ ունենք։ Այսինքն դատարանը ունի ռիսկ մտավախություն, որ այս կամ այն վկան կարող է գալ ցանկալի ցուցմունքներ տալ։ Հա ինչ էլ տա, ինչ էլ ասի, ձայնագրությամ հո ամբողջ խոսակցությունը լսվում է։ Սա աբսուրդ է, մենք բոլոր այդ փաստարկները ներկայացրել ենք, դատարանը պատշաճ չի գնահատել մեր փաստարկները, դատարանը ընդամենը անդրադառնալով մեր փաստարկները նշել է, որ դրանք անհիմն է, սակայն ինչու է անհիմն, բոլորիս անհասկանալի է։ Սովորաբար արդար դատաքննության իրավունքը պահանջում է, որ եթե մի կողմ փաստարկ է ներկայացնում, այդ փաստարկին պետք է անդրադառնալ պատշաճ։ Եթե ասում ես անհիմն, պետք է ասես ինչու է անհիմն։ Էս է, Ժորժ ջան։ Հիմա ինչ է լինելու, որոշումը մեկ ամսով է, չէ՞, կայացրել։ Այո, մասնակի է բավարարել քնիչի որոշումը, այն տեսանկյունից, որ քնիչը նկատի ունենալով, որ արկա է քնչական խումբ 7 քնիչից բաղկացած, այսինքն դատարանը գտել է, որ մեկ ամիս ժամկետը բավարար է, որպեսզի քնիչը այն հնարավոր եւ անհրաժեշտ քնչական եւ դատավարական գործողությունները կատարի։ Որն է, պետք է այսօր նրան գրան կալանավորեն, թե սպասեն առավոտյան։ Այո, այո, այսօր, այսօր։ Եթե առողջական խնդիրներ ունի, եթե չէ, եթե չէ, ունի համապատասխան առողջական խնդիրներ եւ ես վստահ եմ, որ դա բացասական հետևանքներ է առաջացնելու եւ այդ պատասխանատվությունը թող արդեն մտածի դատավոր Մելիքսեցյանը։